Սուրհանդեսն սկսվում է Հանրապետության հրապարակում գտնվող բոլոր ստորաբաժարումների քայլերթով։ Ռազմական ավիացիան երկնքում պատկերում է մեր երագույնը։ Սա դեռ նախերգանքն է։ Սկսվում է մարտական տեխնիկայի ցուցադրումը։ Շատ շատերն էին սպասում այս զորահանդեսին, գաղտնիք չէ ինչու։ Հենց այսօր մեր անկախության 25-րդ տարեդարձի օրն էր սպասվում հայկական զինուժի նորագույն զինատեսակների մասին շրջանառվող տեղեկությունների պաշտոնականացումը։ Մենք սպասում էինք զենքերի, որոնք ունակ են ոչ միայն նոր մակարդակի բարձրացնել հայկական բանակի մարտունակությունը, այլև իրավիճակ փոխել տարածաշրջանում։ Եվ այսպես։ Հրապարակ են մտնում 9K720 տեսակի Իսկանդեր օպերատիվ մարտավարական ներթիրային համալիրների ստորաբաժանումները։ Տարիներ շարունակ լեգենդի նման մարդիկ տվյալներ ու ցանկություններ էին փոխանցում այս զենքի մասին, եւ այժմ այն Հայաստանի սեփականությունն է։ Եթե դիտարկենք այս զինատեսակի անգամ մեկ հայտնի պարամետրը՝ խոցման հեռավորությունը, հասկանալի կդառնա, թե ինչ կարգի ավերիչ զենքի է տիրապետում Հայաստանը եւ ինչ տեղի կունենա, երբ, ինչպես ասում են, դանակը հասնի ոսկորին։ Այո, մենք նախկինում էլ ունեինք այդ հեռահարության զենք, Սկադը, որը սակայն Իսկանդերի հետ ոչ մի համեմատության չի դիմանում։ Այս կատարյալ հրթիռային համակարգը գործնականում անխոցելի է։ Ճշգրտությունը 5-ից 7 մետր, գումարած շարժունակությունը։ Կրակից անմիջապես հետո մեքենան լքում է արձակման վայրը, խուսափելով թիրախ դառնալ հակառակորդի հրետանային միջոցների համար։ Եվ Հայաստանն իր զինանոցում այս զենքը գրանցած միակ երկիրն է արտադրող Ռուսաստանից հետո։ Կան տղեր, կան զինտեխնիկա, կան կահավատ, կա հույսը ժողովրդի ներսը, որ կարողանում են իրար հետ պայքարեն։ Թող որ մեր զինվորները միշտ ծառայեն անկախ երկնքի տակ։ Որդիս առաջի շարքում կանգնած, հիմա ուշադիր նայում է, նորից զինվորական շորերով, իր զենքով, իր հեռադիտակով։ Մենք ցանկացած պահի միասնական ենք մեր հայոց բանակով, մեր ժողովրդով, միասին ենք բոլորս։ Մենք ունենք շատ մեծ հզորություն, մեր զենքերը, մեր տեխնիկան, որ կարող ենք ցուցադրել եւ համոզվենք, որ դա աշխարհի բոլոր տեղերում են իմանան, որ հայոց բանակը բոլորից ուժեղ է։ Ժամանակին ցուցադրել ենք հայկական զինուժում մարտական ծառայություն իրականացնող համազարգային կրակի VM-80 Թայֆուն համակարգը, որի հեռահարությունը գերազանցում է 100 կիլոմետրը։ Այսօր մեր հանրությունը տեսավ համազարգային կրակի ռեակտիվ համակարգերի հերթական ստեղծագործությունը։ Հրապարակում են մինչև 90 կիլոմետր կրակի հեռավորություն, 67 հեկտար խոցման մակերես ունեցող Սմերջ համազարգային կրակի ռեակտիվ համակարգի ստորաբաժանումները։ 90 կիլոմետր հեռահարությամբ Սմերջը եւս մարտական բնութագրերով, հարվածի ճշգրտությամբ, վերալիցքավորման արագությամբ եւ շարժունակությամբ գերազանցում է Թայֆունին։ Ընդ որում, Սմերջն իրապես մարտավարական զենք է ի տարբերություն Իսկանդերի, որը Հայաստանի տարածքի պարագայում լիովին տեղավորվում է ռազմավարականի դասում։ Շարունակելով նորույթների թեման, Ինֆաունա, ռադիոէլեկտրոնային պայքարի բազմաֆունկցիոնալ համակարգ, որը նախատեսված է օպտիկական եւ ռադիոկապի միջոցները հայտնաբերելու եւ ճնշելու համար։ Ի վիճակի է տեխնիկան պաշտպանել հակառակորդի լազերային եւ տեսակառավարվող բարձր ճշգրտության զենքից։ Հայկական երկնքի անվտանգությունը զգալիորեն բարձրանում է հանրահայտ բուկ համակարգի արդիականացված տարբերակով։ Զենիթահրթիռային այս համակարգն ի վիճակի է հայտնաբերել մինչև 24 թիրախ, առնվազն 100 կիլոմետր հեռավորությունից, խոցել դրանցից 10-12-ը։ Ընդ որում, մանևրող օդանավի խոցման հավանականությունը մինչև 70% է, մոտ 25 կիլոմետր հեռավորությամբ։ Սա իհարկե հրաշալի համալրում է մեր զինանոցում առկա S-300 լեգենդար համակարգերին, որոնց քանակով Հայաստանն անհամեմատ գերազանցում է Ադրբեջանին։ Հոբելյանական զորահանդեսին զրահատեխնիկան ցուցադրվեց հատուկ ուժեղացված քարշակների վրա, որոնցով տեղափոխումը մարտական պայմաններում կտրուկ մեծացնում է շարժունակությունը։ Բնականաբար հրապարակով անցան նաև հայկական զինուժի մնացած զորատեսակները, մոտոհրաձիկները, անոթաչուկ ռունկը, ավանդական հրետանու, ինքնագնաց եւ հակատանկային հրետանային ստորաբաժանումները։ Առանցին հիշատակման արժանի է նաև Ստրելա 10 զենիթահրթիռային համակարգը։ Եվ ընդհանրացնելով, անկախության 25-ամյակը Հայաստանը դիմավորում է համակարգերով, որոնց կրակի մասին, չնայած ամբողջական կառավարելիությանը, զինվորականներն ասում են՝ կրակիր եւ մոռացիր։ Այն իմաստով, որ մնացյալը թիրախին ճշգրիտ հետևելն ու խոցելը համակարգն ինքը կանի։ Դրանք զենքեր են, որոնց առկայությունը ոչ միայն ամրապնդում է զինվորի ոգին, այլև լրջագույն զգուշացում հանդիսանում նրան, ով կփորձի ինչ-որ ոտնձգություն կատարել մեր երկրի նկատմամբ։ Ինչ է ցուցադրում են դշտամուն հետել է բավարար։ Մեր զորքերը ամենաուժեղն են, մեր երկիրը ամենաուժեղն է։ Յուր որդիքը արքանչում։
Արթուր Գրիգորյան, Լիլիթ Դանելյան եւ Հակոբ Թումանյան, առաջին հանդիպում։